միայն բացառիկ երկրներից մեկն է, որ ես ես կարող եմ ասել, որ վերջի երկու... Accepted. But they are identical by roll call. Amendment 6 and the revision 12. The vote is closed. The vote is closed. They are identical by roll call. Աշխարը հիսում է մեր մոտեցումները, որովհետև հանցագործությունը աննախադեպ է և նաև դրան հաջորդած գործընթացները նույնպես։ Եվ շաբազանց կարևոր է, որ նման միջազգային հեղինակավոր քաղաքական ասոցիացիանը միացյալ դիրքորոշում է որդեգրում այս երևույթի հետ կապված, այս գործընթացը դեռ կշարունակվի, տարբեր միջազգային խորհրդարանական կառույցներ դեռ այս հարցին անդրադառնալու են։